Переводы в Армению в один миг. В приложении «Фора Банка». Просто по номеру телефона. До миллиона рублей. «Фора Банк». Ваш банк выгодных переводов в Армению. Ахтар Эдуардович, айн анзик, овкеш, хима, хагадир чамбарумен, эспес асац, конкрет горцадир тенорене, цезет ашхатанки, кани тарва порцуни. Шад еркар, лиме вось такас, айо. Шад еркар. Им терекуционеров, дук, анкам храхуселек нера ашхатанка, жаманаки. Миана шанак. Имелем асу. Инка ватчи ашхател. Ватчи ашхател. Այդ տարիներ մի վաճի աշխատել։ Ես նորից կարկանում եմ, ես դժգոհ չեմ եղել որպես ղեկավարի։ Ես ասում եմ, որ ամեն ինչ եղավ, այն ժամանակ, երբ որ ժամկետս իմ լարանալու ժամանակ եկավ ամեն ինչը։ Այդտեղ տենչանք ասեմ, ցանկությունն ասեմ, ես չեմ կարող այդ բառը բառեն ասել։ Ես էլի ընդունում եմ, որ իհարկե ասում եմ վատային զենուարը, որ չի ուզում գեներալ դառնալ։ Բայց գեներալ դառնում են իր օրենքի բոլոր այբուբեններով, մենք նախագահությունը կտար համագումարի օրը, այ հոգիս գայիք, էլ ինտրվեիք, ով էր ձեզ խանգարել, ես ամեն ինչը չէր կարելի ունենալ։ Կարծիք կա նաև, որ դուք, օրինակ գործադիր տնօրենին աշխատանքից որ ազատել եք, խախտել եք օրենքը, որովհետև նա գտնվել է արձակուրդում։ Կարող ենք դրա բացատրությունը։ Հա, իհարկե, դա կարևոր է շատ։ Շատ կարևոր է, բացատրությունը տա։ 20 քանի տարի մենք աշխատել ենք միասին, սկզբից ինքն եղել է իմ օգնականը, հետո ես իրան նշանակել եմ խորհրդական, հետո դրանից հետո տեսել եմ, որ կարողանում է աշխատել, գլխավոր քարտուղարի թեկնածուն առաջարկել եւ ինքը իմ հետ աշխատել է գլխավոր քարտուղար։ Ավելին աշխատել, Դարպինյան Հայկի ժամանակ, որ ինձ փոխարինը, ես էլի միջնորդեցի, որ ինքը թողմանա, որովհետեւ որպես գործադիր տնօրեն ինքը ճիշտ իրա տեղում է։ Բայց ամբողջ խնդիրը առաջ եկավ բոլոր ժամանակներում 20-ական տարի, երբ ինքը գնացել է արձակուրդի, նախագահությունը թույլ է տվել։ Չի կարող մարդ, որը որ նշանակված է ոչ թե ընտրված, այսինքն էլի պետք է դիմեր նախագահություն, որ ես գնում եմ արձակուրդ։ Նախագահություն, որպես նա թույլատրել արձակուրդին։ Բա ով է ձևակերպել։ Ինքը իրան ձևակերպել է արձակուրդ։ Դա էլ է խախտում, ինք իրանք չուներ։ Իրանք իրանք չուներ։ Կանադրոնին խախտում է, գլխավոր քարտուղարին նշանակում։ Բա մարդը ուզում էր արձակուրդ գնալ, ինչ պետք է աներ, պետք է դիմեր նախագահություն միայն։ Թո դիմեր նախագահություն կմերժվեր, հաջորդ քայլերը բոլորի մոտ հայտնի, ամբողջ աշխարհով մեկ հայտնի։ Եթե անօրեն մերժվել, դրա համար կա օրենք, կա դատարանք, կա վերջապես այդ կառույցները գործում են մեր ժողովրդի համար են գործում։ Բոլոր կառույցները, չէ, ինչ որ կարող է վերադաս վերջապես, ես չգիտեմ որքանով ճիշտ գլեն Ժնև, Բոհակարկեր, հազար ինչու չեն թողնում արձակուրդ։ Մյուսները ինչ հիմնավորմամբ են ազատվել։ Էլի մարդիկ են ազատվել աշխարհ։ Շարունակեմ, դա։ Ուրեմն հենց դրանից, որ ինքը իրան արձակուրդ էր տվել, և պատճառը բանելու, որ ես արձակուրդի մեջ եմ, դուք ինչ չեք կարող ազատել։ Եթե դուք արձակուրդի մեջ եք, չեք կարող ազատել, ինչու՞, չէ՞ որ այդ ազատման ժամանակ դուք այդ օրը նիստին ներկա եք եղել։ Դուք նիստին այդ օրը ներկա եք, հոգից։ Ինչ արձակուրդի մասին է խոսքը։ Եթե դուք արձակուրդի մեջ, որը որ անօրենք էր, ոչ ոք չէր ստորագրել այդ ձեր արձակուրդ գնալը, ոչ ոք, էլի հրամայական կարգով կադրերի աշխատող նով է, որ գլխավոր քարտուղարին չլսի։ Ով է գլխավոր աշխատող, որ գլխավոր քարտուղարին չլսի, երբ որ ինքն է ղեկավարում այդ ամբողջ, ով է լրատվականի ղեկավար, որ նրա ասածը չլսի։ Եվ այդպես շարունակեմ ասեմ, ովքեր։ Եվ այդ մարդիկ, ես չեմ մեղադրում իրանց, այդ մարդիկ ուղղակիորեն կուրորեն հավատացին նրան։ Որ է մեկը զղջացել է իր առաքյան։ Գիտեք, չզղջացին։ Եթե զղջային մեկը գոնե գկար աշխատանքի։ Եվ ինչն է ցավալին, որ մենք շուրջ 10 օր սպասել ենք իրենց աշխատանքին գալու։ Եվ արդեն հայտարարել ենք, հրամանենք դեր, որ արդեն գլխավոր քարտուղար կա, վերջապես աշխարհը շուրջ չի եկել։ Հիմա գլխավոր քարտուղարը Աննա Եղիազարյան ինչ կարգավիճակում է։ Աննա Եղիազարյան ոչ մի կարգավիճակ չունի։ Իրա փոխարեն աշխատում է, եթե չեմ սխալվում,
Artur, nerăbuțină pentru că ai european. Este la Aristakesyan. Aristakesyan, da, nerăbuțină. Artur Aristakesyan, este și. Dar Artur Aristakesyan a nșanacvel nahagautyan kogmets. Aia, eu nu știu, nahagautyan kogmets nșanacvat Artur Aristakesyan a nșanacvat orpes gkhavor khartuvat. Azatel onna Yeghazaryan-i. Դրատեմ եկել եմ։ Հիմա շարունակություն ես ձեր հարցին ասեմ պատասխանում։ Այդ մի խումբ ես մարդիկ ովքեր որ այդ չափ մի չգիտեմ միգուցե հավատարմության ինչ-որ երկում էին տվել, ինչ են արել։ Որոնք նախկինում ձեզանից ոչ մի դժգոհություն չեն ունեցել։ Ոչ մեկը։ Ոչ մեկը։ Չի եղել այդ մարդ։ Ամբողջ Կարմիր Խաչում։ Այդ թվում եւ Աննա Եղեզարյանը, չի ասել, որ դուք ասել։ Այդ իման դինեկատնամ չի եղել այդ խնդիր։ Ես նորից եմ ասում, խնդիր առաջացավ, երբ որ հակադրվեց, հա, ևս մեկ ինչ-որ, կարծես թե ինչ-որ իմաստ շրջանառության մեջ մտավ մի իմաստ և արդարացնելու այդ խնդիրը, երբ իմ տղան ցանկություն հայտնել, որ ինքը դառնա նախագահ, նույն լավ, ընդհանրենք ցանկությունը այդ ԳԿ համագումարի օրը թող դառնա, եթե մեկը պետք է դառնա, թող նա դառնա, որ բացառվում էր։ Այ ցանկությունն էլ չի եղել։ Չի եղել, չի եղել այդ ցանկություն։ Չի եղել այդ ցանկություն։ Զրույցներ կարող է եղել, ցանկում շատ-շատ զրույցներ են լինում, տարբեր, ես չգիտեմ, շինցու կամ ցանկությունները դարերից։ Հիմա որ էլի համագումար լինի, ես հուսով եմ պետք է լինի, չէ՞ համագումար։ Իհարկե, նշանակված նախագահությունը նշանակել է ապրիլի 8-ին եւ տեղը եւ ժամը։ Ապրիլի 8-ին։ Այո։ Դրա մասին մի փոքր ավելի ուշ, հիմա ինչ process է ընթանում Կարմիր Խաչում։ Ասեմ ձեզ, այնինչ խոհանոցում է տեղի ունենում, դա խոհանոցի խնդիր է մեծ հաշվով, կառավարման խնդիր է, բայց այդ կառավարումից Կարմիր Խաչ ընկերությունը ինչքանով է դուժում, թե չի դուժում, որովհետև Կարմիր Խաչի դերը հատկապես մեր հայկական իրականությունում չի կարելի թերագնահատել։ Բարի։ Ես ասեմ ձեզ։ Ծավալն է, որ պասիվ գործադուլ չէր դա հայտարարված։ Պասիվ գործադուլ է, որ մարդ ինքը չի դուրս գալիս աշխատանքի։ Անուն ինչ դնեմ, որ ամեն մարդ իր ֆայլնում այդ ամբողջ սիստեման հանում է, հաշեպավություն իր ամբողջ թվաբանությունները այդ մի գիշերվա մեջ իջիկա դարձնում, կադրերի աշխատողը ամբողջ այդ կադրային ամբողջ փաստաթղթավորումները, դա ինչ, դրանում ինչպես անում դնենք։ Բոյկոտ։ Բոյկոտ։ Ես ուրիշ անում չունեմ։ Հիմա էլ։ Եվ այդ պատական հիմա էլ բոյկոտի process-ը։ Շարունակեմ ասեմ։ Փառքը պատի մեր գործող իրավական դաշտին, որ Արտուր Արստակեսյանը լինելով օրենքի մոտ կանգնած մարդ անցյալում, ինքը կարողացավ ճիշտ կողմնորոշվել և ոստիկանության հետ միասին բոլոր սենյակները բացել տվեցին։ Որովհետև պրավալ էր գնում, այո։ Այսինքն մարդիկ սենյակները փակել գնացել էին։ Հազարավոր փախստականներ, որոնք որ պետք է արտասահմանից գումարներ եկեն սրանց աջակցելու համար, որպեսզի դրանք չստանան։ Արցախից եկած փախստականներ։ Այո։ Իսկ ինչ անի, որ չստանան, դա չէ, դժգոհություն բերել եւ չգիտեմ դա ինչ որ բան դարձնա։ Դրան ինչպես անում ագրը։ Դրանում ինչ դնեմ։ Ես իրոք չեմ կարող անմանը դնել։ Ու ես այնքան եմ ցավ ապրում, որ կարելի արդյոք քո սեփական ամբիցիան ավելի վերև դնես, քան այն շահառուները, ովքեր որ սպասում են քո օգնությանը։ Ծրագրեր, որոնք որ մենք կատարում ենք, կատարել ենք, չենք կատարում 10 հոգով, կատարում ենք 10 հոգով, հիմա կատարում ենք 3 հոգով, կարող է որակամ այդ բարձր չի, բայց կատարում ենք այդ դժվարությամբ, բայց կատարում ենք։ Անուն չեմ կարողանում դնել։ Ես միշտ այդ անունն ասում եմ, որ դա ամբիցիա, ամբիցիաներին դա գագաթն էր։ Նախագահ դառնելու ճանապարհները Պաշտար է դարձու։ Հիմա կանկերի համագումարին, համագումարը արդեն օրը նշանակված է երբ լինելու։ Այդ համագումարը կհրավիրվի։ Նրանք, ովքեր արդեն Կարմիր Խաչի ընկերությունից դուրս են, այդ թվում եւ նախկին գործադիր տնօրենը, նրանք մասնակցելու իրավունք ունեն։ Նրանք այն ժամանակ էլ իրավունք ունեին, որովհետեւ մասնակցում են միայն պատվիրակները։ Հասկացա։ Կենտրոնական ապարատի աշխատողները պատվիրակներ չեն։ Նրանք կենտրոնական աշխատանքի գործառույթային բառումով գործառույթ կատարում են ընդամենը
ամբողջ բոլորի այն մարզերի հետ, ում որ ծրագրեր կան։ Շատ բարի։ Դուք ժամանակավոր պաշտոնակատար եք հիմա։ Այո։ Էլի առաջադրվելու եք։ Պատրաստ չեմ եւ չեմ էլ փորձին ունես անգամ։ Չեք էլ ուզում առաջադրել։ Չեմ էլ ուզում առաջադրել։ Ով կառաջադրվի միևնույնն է ձեզ համար։ Նորից կրկնում եմ եւ ասեմ, ով չեմ ուզում ձեր որդու անունը նորից տալ։ Չէ, չէ, ես վստահաբար ասում եմ, վստահաբար կարող եմ ասել, ին որդին էլ չի տերելու, թեգնությունը չի դնելու։ Հա։ Վստահաբար ասում եմ։ Որոշումը կորոշի նախագահությունը, կորոշի համագումարը հետ միասին։ Համագումարը այս ամբողջ կնջիրը հարցը փակում է։ Ինչպես համագումարը լուծում է այս խնդիրը Կարմիր Խաչում վերջնականորեն։ Գիտեք, շատ հետաքրքիր հարց տվեցի։ Ես կարծում եմ, որ երևի թե լուծում է։ Փակում է հարցը համագումարը։ Հարցը թերևս փակվի, բայց դժգոհներին խնդիրը չեմ կարծում թե դրանով փառատվի։ Ես ավելի քան համոզված եմ, որ համագումարը որպես բացակայում։ Խոսքը նաև ինչ որ իրավական գործընթացի մասին։ Իրավական գործընթացը դեռ հիմա այսօր շարունակական ընթացքում է։ Նորից եմ ասում, իրավական գործընթացը այսօր մի քիչ ավելի խորն է այսօր։ Այսօր պետ ռեգիստրում լուսումներ են կատարվում։ Չէ՞ որ մենք արդեն ունենք այդ քայլերի օրինականությունն են ճշտում։ Առաջինը այն քայլերի օրինականություն, մեր քայլերը համապատասխան են կանոնադրության բոլոր կանոններին։ Իսկ այն քայլերը, որոնք որ կատարված ասեցի 1/3-ի համանտակ, ես պարզ ասեմ ձեզ, 1100-150 մարդին էր խոսքը, որ այդքան անդամներ պետք է իրենց դժգոհությունը այդ։ Առաջինը, դժգոհության ձև կա, այսինքն իմանում եմ, կարող եմ օգտագործել ու վաղը որպես դժգոհի, եթե ես տեղյակ չեմ, ինչին եմ դժգոհ, ինչու եք իմ ազգանունը օգտագործում, եթե ես անդամագրվել եմ, ստորագրել եմ որպես անդամ դառնալու, բայց դուք ինչ որ մի հատ ամբիցիաներով երկրորդ ինչ որ մի հատ խնդիր ունեք, ուզում եք ինձ անունը օգտագործեք դժգոհների մեջ, բարոյական չի դա։ Ես կարծում եմ, թե ես դժգոհ եմ, հոգիս բերեք ինձ այդ ստորագրությունը, որտեղ որ գրված է, որ ես դժգոհ եմ, ինչ որ մի ձևով, որ ես համոզվում, որ սա այն անդամության թղթի համար չէ դժգոհ, ասա իրոք դժգոհ է, որ սա դժգոհ, լավ, ընդունենք, որ շատ ներողություն կներեք ձեր ժամանակը խառում եմ, ընդունենք, որ այդպես է, հիմա տասնում շարունակություն ասեմ, 1100-ի փոխարեն գալիս են մոտորապես, հաշվարկով գալիս են մոտորապես 900-ի մոտ, տեսանելի աչքով երևում է, որ 3-4 հոգու տեղը մի ստորագրություն է ստորագրել, 3-4 անձնագրեր կեղծած են, ցանկացած անձնագիր ունի 7 թիվ, բայց տեսնում եք անձնագիր, որը որ ունի 3 թիվ, այտենց չկա, կա 9 թիվ, այսինքն ես հասկացա ինչը կատարվեց, դավայով, շուտ արեք, լցրեք, հավաքեք, շուտ բերեք, որովհետև մենք գնում ենք դնալ։ Մեղտել են դարձ։ Եվ ներողություն եմ խնդրում, ես կարծում եմ, որ մենք դիմել ենք, որ սա գրեթե դերություն, թե մի հատ այդ թիվը, եթե մենք ընդունենք պայմանականորեն, որ իրանք պետք է որ դիմեին նախագահությունը, չեն դիմել, այս գործառույթները չեն կատարել, դնում ենք նայել մի կողմ, բայց այդ թիվը չի արդարացում, եւ դրա համար կա կրիմինալիստական լաբորատորիա, որ տեսնի իրանք տեսնեն դրանք այս ստորագրությունը այդ մարդկանց նա թե ոչ։ Ես էլի ուզում եմ ավարտել այն մտքով, որ դուք տարիներ շարունակ, դա մեղմ է ասած, տասնյակ տարիներ աշխատել եք եւ ձեր նկատմամբ որևէ դժգոհություն չի եղել կամ ձեր նախագահական աշխատանքի դեմ որևէ ընդվզում չի եղել, ասենք, 1 տարի առաջ, 2 տարի առաջ, եւ հանկարծ այս ամեն ինչը մի քանի օրվա մեջ է կուտակվել։ Առեղծված մեկ սա է, եւ հիմա արդեն հետ գրությամբ ուզում եմ հարցնել։ Համագումարով կավարտվի, թե իրավական ինչ-որ պրոցեսով կավարտվի, կարող եք ասել զուրտ մարդկայինորեն ինչ է այն չէ այս ընթացքում։ Զուրտ մարդկայինորեն ես նորից կրկնում եմ, կար դժգոհություն, կար դժգոհություն, դժգոհությունն կողմից չէր, դժգոհություն եղել է գլխավոր քարտուղարի կողմից եւ իր թիմով, կար դժգոհություն, նորից կրկնում եմ, դրա համար կար գործող ճանապարհներ, կար ոստիկանություն, դատարան, դատախազություն, որտեղ որ անհիմն ձեզ ինչ որ նեղացրել են կամ հեռացրել են կամ եւ այն ուղղը, դուք գնում եք լրիվ ուրիշ ճանապարհով, թողած ուղիղ ճանապարհը, որ դուք պետք է գնայիք այդ
բողոքարկեիք այդ որոշման դեմ, այնպես ինչպես ամբողջ աշխարհը եւ Հայաստանն էլ նույնը բողոքարկում է։ Ամեն ինչն է բողոքարկում, եթե ճիշտ տեղին եւ ժամանակին չես հարմար գտնում քո հետ կապած որոշման մասով դու ընդհանրենք վստահ չես կամ ընդհանրենք ցանկալի չի կամ եւ այն բողոքարկի դատարան։ Դու չես կատարում դրան։ Եվ մարդկանց բերում ես քո դաշտ, որպեսզի կարողանան հասնել քո նպատակին, տեղս ճանաչեք գաղափարախոսով։ Չի կարելի դա, բարոյական չի։ Ես նորից կրկնում եմ, ես դժգոհ չեմ անցած տարիների աշխատանքից։ Ես դեռ դժգոհ չեմ։ Աշխատանքը բացի, ձեր հարաբերությունները նորմալ է եղել։ Նորմալ է եղել, մեր հարաբերությունը նորմալ է եղել։ Ես նորից կրկնում եմ, ըստ երևույթին, երևի թե իմ այդ ժամանակի հետ կապված իմ վատառոշ լինելը միգուցե մտածելու ժամանակս լարանում եմ վերջապես շատ բանկասմա դե իշխանությունը վերցնում ովի կարոն դա ես ենթադրում եմ բայց մարդկությունը մի բան է հորինել դրանից կատարյալը դեռ չի հորինել ես մենակ ընտրությամբ պետք է անել պետք է ընտրել մարդուն ես բազմ շատերի մեջից պետք է ընտրել մեկին եւ այդ շատերը պետք է տան իրենց քվել հիմա եթե համագումար այդ հարցը լուծում է փակվում է նաեւ այս հարցը ես ընդհանրեն ասում նորից կրկնում եմ նորից անկեղծ եմ ասում հավատացնում եմ որ իր շանսերը շատ էր էլ կարող էր ինքը շանսերը իրո հա եթե չլիներ այս պատմությունը եթե այս պատմությունը չլիներ եւ ինքը միանգամից այս դա այդ ավելորդ ընդհանրենք ժողովներ բաներ մեկը մյուսը պրոտեստ անել ընդհանրենք եւ գնալ դեմարշի որ չենք աշխատում եւ այն բան շարունակել ինչ ասեն ոքից հա բայց չեք մտածում դուք դրանց մասին գլխավոր աշխատող կադրային աշխատող ես չգիտեմ մյուսը մյուսը դուք չեք մտածում երբ որ դուք սայթերն ու ընդհանրենք ֆայլերը վերացնում եք տանում եք այդ դիշերը դուք չեք մտածում դրանց մասին լավ մենք ջահնամը մենք եղել եք գլխավոր բան գրասենյակ աշխատանը 70 հոգի հիմա թողլի 35 հոգով մի բան յոլականանք այլ տանում ենք բայց դուք չեք մտածում դրանց մասին եթե 35-ը չկարողանանք մենք վերել ինչ էր ասում որ մենք գնանք գրողի ծոցը հանուն նրա որ բայդ մարդիկ շահառուները եւ պատական չի որ ես նորից կրկնում եմ եւ մարզերի շատերը ցավոք սրտի կարծես թե ինքը իր մաթապտալով ինչ որ բանի հասել էր բացի կարևոր այն հիմնական այն մարզերը որոնք որ ըստ երևույթին այդ մատից չվախեցան եւ կանգնեցին օրինակ օրինակ Երևան քաղաք ահ Երևան քաղաք Գյումրի Գյումրի հա Եղարքունիքը Երևան այս ամենին չի չի մասնակցել հա չի մասնակցել Երևանը որոշի չի այդ խարդավանքներին չի մասնակցել չգիտեի դա լավ շնորհակալություն որ եկաք առողջ եղեք առողջացել եք ձեր տեսքը առողջ մարդու տեսքը հիմա ես կարծում եմ որ դեռ մեկ-մեկ լեզվի սայթակում են մնում ներ։ Բայց գոնե ասեցիք, որ դուք այլևս չեք մասնակցելու ոչ մի բանի։ Ես չէ, շատերը հանգստացան, որ այստեղ բանի նախագահի կռիվ չկա, հա, ձեր կողմ։ Չէ, չի լինելու, ասում չի լինելու։ Այս ընտրությունների ժամանակ, այս որ հիմա գնալու են ընտրության, տղասեր չի լինելու։ Բայց չեն կարող միանգամ իրա դեմը փակել, որ կարող վաղը չեմ ասում, մի տարի հետո, 10 տարի հետո, 20 տարի հետո։ Հասկանալի, չի լինելու։ Բայց կարևորը Կարմիր խաչը գործում է, Կարմիր խաչը իր ֆունկցիան կատարում է։ Կարմիր խաչը գործում է, ճիշտ է, որակապես այն որակը միգուցե այս բոլոր ուղղակենենք նամակներենք ուղարկել դոնորներին, ամենակարևորը դոնորներն են, որ խնդրում ենք հասկացեք, որ ձեր ոչ մի կոպեկը չի մսվելու եւ ոչ մի կոպեկը զարթուղի ճանապարհով չի գնալու եւ գնալու ուղիղ շահառուներին եւ դու կարող ես դրանով վստահ լինել եւ եկեք տեսեք։ Ճիշտ է, մենք քիչ ենք, բայց մեզ հայ են։